Հասարակությունը պատերազմից հետո իշխանությունների իրավիճակի վերլուծություն եւ աներիքների հստակեցում է ակնկալում։ Էկոնոմիկայի եւ գյուղատնտեսության նախարարության աշխատակիցների հետ հանդիպման ժամանակ ընդգծել է նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ինքը պետական ապարատի ներկայացուցիչների հետ հանդիպումների շարքը սկսել է հենց այդ խնդիրն ունենալով։ Նա խոսում է մինչ պատերազմական եւ պատերազմի ընթացքում եղած իրողությունների մասին։ Մարտական գործողությունների սպասում էին, կանխատեսվում էր, որ հարցի վերջնական լուծման համար մի օր անպայման պատերազմը վերսկսվելու է, բայց ոչ սեպտեմբերի 28-ին։ Կարող ենք խուսափել, այո, եթե մենք համաձայնվենք 5-7 շրջան տարբերակին, որը ուղղակի պարտադրվում էր մեզ եւ մեր կողմից, մենք նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության եւ մեր կողմից չընդունելու պարագայում եւ Հայաստանի երկար ժամանակ տարբեր պատժամիջոցներ էին կիրառում։ Պատերազմի ժամանակ բնակչության տարհանումը կատարվել է քաղաքացիական զոհերից խուսափելու նպատակով, ասում է նախագահ Հարությունյանը եւ հավելում, որ հաջողվել է քաղաքացիական զոհեր ունենք, բայց ոչ մեծ թվով։ Պատերազմի օրերին Արցախում մնացածների դերն է ընդգծում, վստահեցնում, որ դասալիքները պետական կառավարման համակարգում տեղ չեն ունենալու։ Հետպատերազմյան շրջանում առաջնահերթությունները հստակ սահմանելն է կարևորում նախագահը։ Ինչ է մեր ապագան։ Շատ կարևոր երեք կետ։ Ամենակարևոր անվտանգություն, կարգավիճակ եւ սոցիալ-տնտեսական։ Անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է, իսկ կարգավիճակի հարցը քննարկվելու է Մինսկի խմբի շրջանակներում եւ քայլերը կատարվելու անկախության հարցը օրակարգում պահելու համար։ Անկախությունը պետք է մեզ համար լինի գլխավոր քաղաքական թեմա։ Եվ համոզված եմ, որ ժամանակի ընթացքում մենք հասնելու ենք նաեւ դրան։ Ինչ տարածքներում պայքարելու ենք 4.4000 քառակուսի կիլոմետր տարածքում եւ ունենալով երաշխավորված կապ Հայաստանի հետ այդ միջազգ հասկացողությունը, որով երբևէ չպիտի լինի Ադրբեջանի ոչ միայն վերահսկողության, այլ նաև ուղղակի դիտարկման տակ։ Մինչ այդ սոցիալական հարցերն են օրակարգում։ Արայիկ Հարությունյանը 3 տարի է սահմանում տեղահանված բնակչության բնակարանային հարցը լուծելու համար։ Շարունակվելու է ենթակառուցվածքների բարեկարգումը ոչ միայն մայրաքաղաքում, այլև գյուղական բնակավայրերում։ 3 տարում ամբողջ Ղարաբաղի ասֆալտ ապատում։ Բոլոր գյուղերը տանող հանրապետական նշանակության ճանապարհներ ասֆալտապատում եւ գյուղերի ներսի ճանապարհների փողոցները սալապատում։ Ամբողջությամբ ավարտելու ենք լուսավորությունը եւ արդեն հանձնարարված է, որ պարզենի Ստեփանակերտ Ասկերան Մայրուղին երկկողմանի լուսավորել։ Ստեփանակերտ Շուշի, Շուշի Լիսագոր հատված ամբողջությամբ լուսավորել։ Այսինքն ոչ միայն Շոշել, այսինքն նաեւ նման Կարմիր շուկա այդ հատվածը, Շոշ այդ հատվածը, բայց աստված հնարավորություն լինի Կարմիր շուկա Ստեփանակերտ ամբողջ հատվածը եւս լուսավորելու։ Արայիկ Հարությունյանի խոսքով աշխատատեղերի պակաս չլինելու, աշխատուժի պակաս է կանխատեսվում։ Մի շարք նոր աշխատատեղեր են բացվելու, հիմնականում գյուղատնտեսության ոլորտում։ Արմինե Պետրոսյան, Հովիկ Արաքելյան, օրը։